Բարեւձեզ, Իրավունք TV դաղավարում հյուրընկալել ենք Ոսկանա պատվերության կենտրոնի ղեկավար քաղաքագետ Հրանտ Մելիքշանազարյանին։ Շնորհակալություն, պարոն Հրանտ Մելիքշանազարյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Մելիքշանազարյան, այսօր շատ ծանր օր է, հա, բաժին հասել մեր հարցազրույցին, պիտի նախ անդրադառնանք Տավուշում ստեղծված իրավիճակին։ Ըստ ձեզ, ինչով է պայմանավորված հենց հիմա, հենց այս շրջանում լարվածությունը, որը մինչև այս պահը կարծես թե դեռ չի դադարել։ Թեք Ադրբեջանի իշխանությունը բավական տևական ժամանակ պատրաստվում են պատերազմի։ Ընդդեմ պատրաստվում են պատերազմի ոչ միայն Արցախի սահմանի երկայնքով, այլ նաև չեն բացառում ռազմական գործողությունների իրականացում նաև Հայաստանի Հանրապետության հետ սահմանում։ Եվ երբ որ ասում են պատրաստվում են, դա դեռ միայն հոգեբանական պատրաստվածության մասին չէ։ Այսինքն իրենք և զորավարժություններ են անցկացնում և համապատասխան զինտեխնիկա են ձեռբերում և այն, բայց որ նաև պակաս կարևոր չէ, վերջին երկու տարիների ընթացքում իրենք ըստ էության վերացնում էին միջազգային զսման բոլոր մեխանիզմները, պատերազմի զսման մեխանիզմները, այսինքն դիվանագիտական խոչընդոտները Ադրբեջանի իշխանությունները վերացնում էին։ Եվ հետևողականորեն այդ քաղաքականությունը Ալիևի վարչակազմը առաջ էր տանում, օգտվելով այդ թվում նաև այն սխալներից, որոնք պարբերաբար շատ մեծ հաճախականությամբ նույնիսկ ասեի, թույլ էր տալիս Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջանի իշխանությունը այդ ընթացքում կարողացել են նախ չեզոքացնել Վիեննա և Սանկտ Պետերբուրգի բոլոր պայմանավորվածությունները, դրանց հետևանքները իրենց քաղաքականության վրա, հետո արդեն ընկալելի են դարձրել պատերազմի հավանականությունը միջազգային հանրության համար և չեն բացառում, որ այս պահին նրանք ընդամենը փորձարկում են հնարավոր ռեակցիաները միջազգային հանրության և պետք է ասել բավական հաջող են փորձարկում, որովհետև արդեն 24 ժամից ավելի անցել, 1.5 օր գրեթե անցել է ադրբեջանցիների հարձակումից, փաստացի, և այս ընթացքում մենք չտեսանք որևէ լուրջ դատապարտում միջազգային կառույցների կողմից, մենք չտեսանք անգամ լուրջ մտահոգություն մեր տարածաշրջան աշխարհակահական շահհետապնդող երկրների կողմից, փոխարենը տեսնում ենք անդեմ և անատամ հայտարարություններ այն մասին, որ պետք է զսպվածություն ցուցաբերել և այլն մտահոգիչ է և նմանատիպ այլ բաներ։ Սա է իրականությունը, որ Ադրբեջանը պատրաստվում էր, հիմա մենք տեսնում ենք, որ հասել է մի աստիճանի, երբ կարող է հարձակում գործել Հայաստանի Հանրապետության սահմանների վրա և միջազգային հանրության անուշադրությանը չակերտավոր ասած արժանանալ, իսկ իրականում դա իհարկե թույլտվություն կարելի է կոչել։ Ընդհանրապես օրեր առաջ, պարոն Մելիքշանազարյան, հայաստանյան, հա, այսպես ասած, տիրույթում հակառուսական դրամադրություններ էին ռուսական ռազմավազան փակելու, հապկի վերաբերյալ և այլն և այլն, հա, նախկին այս իշխանության հայտարարությունն էլ հիշում եք, ինչու հենց առաջինը շտապեցինք հապկինը հազանգել ստեղծված իրավիճակի մասին։ Գիտեք, ինձ համար անհասկանալի է եղել և մնում Փաշինյանի և նրա արտաքին գործերի նախարար Զորապնացականյանի մոտեցումները Արցախյան հարցում։ Նախ սկսենք նրանից, որ ես չգիտեմ, կար անհրաժեշտություն հապկին դիմելու, թե չկար։ Ամենայն հավանականությամբ նման լարվածությունները մշտապես եղել են Ադրբեջան-Արցախյան սահմանում, նաև Հայաստանի Հանրապետության սահմանում։ Հայկական կողմը երբեք նման դիմումով հապկին չի անհանգստացել մի քանի պարտ պատճառներով, որովհետև նախ հասկացել է, որ դա պատերազմի վտանգը զսպելու պոտենցիալ Հայաստան ունի։ Երկրորդը չի ցանկացել իր գործընկերներին ներքաշել իրենց համար խնդրահարույց հարցերի շարանի մեջ, հա, որը վերաբերում է հակամարտությանը, լավ հասկանալով, որ հապկան թամայլ երկրները մեղմ ասած այդքան էլ շահագրգռված չեն լինելու հակամարտության կողմ։ Թամապես հակամարտություն տեսնելու ցանկություն մեր տարածաշրջանում շատ քչերը ունեն, բացի Ադրբեջանից, բայց նաև ներգրավելու դրա մեջ որևէ մեկը շահագրգռված չի և հարգելով այդ մտահոգությունները մեր գործընկերների հապկի, հայկական կողմը չի փորձել նրանց ներքաշել այդ հարցի մեջ։ Եվ երրորդ կարևոր հանգամանքն է, որը կարծում եմ ամենակարևորն է, դա այն է, որ Հայաստանը երբեք չի փորձել տարանջատումներ մտցնել պատերազմի զսպման տեսակետից ՀՀ սահման և Արցախի սահման հասկացությունների մեջ, որովհետև երբ դու դիմում ես հապկին, ասում ես եկեք, տեսեք, մեր սահմանում նման բաներ է տեղի ունենում, վաղը Աստված չասի, եթե դա լինի Արցախի սահմանում, դու կորցրել ես արդեն այդ ռեսուրսը, հա, որովհետև իրավական տեսակետից իրենք այնտեղ որևէ պարտավորություն չունեն, չեմ ասում, որ Ադրբեջանը կարող է ինքը շահարկել այդ հարցերը և
ըստ էության հապկի զսպման գործոնը մենք կարելի ասել փոքր բանի համար օգտագործեցինք, հա ունեինք մեղմ ասած հրետանով արկ, որը մենք կրակեցինք ճնճղուկի կամ չգիտեմ ոչ իր չափսերին համապատասխան քայլով։ Դրա համար թե ինչու են իրենք դիմել հապկին, ինչու են փորձում արտահերթ խորհրդի նիստ հրավիրել, իսկ քիչ առաջ հարցազրույցից առաջ տեսա, որ հետաձգվում է այդ նիստը, կազմակերպչական խնդիրներ կան եւ այլն, դա ինձ համար մի քիչ անհասկանալի էր։ Մանավանդ եկեք անկեղծ խոսենք այն բանից հետո, այն վերաբերմունքից հետո, որ Հայաստանի իշխանությունները ցուցաբերել են հապկ հանդեպ 2018 թվականին, ճիշտ այն պահից սկսած, երբ եկել են իշխանության։ Հա, մոտավորապես 1 տարի հապկի գործունեությունը Հայաստանի իշխանությունները կատվածահար էին արել։ Քրեական հետապնդում սկսելով հապ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի դեմ, ոչ հարգալից գործընկերային, այսպես հարաբերություններ ցուցադրելով հապ կանթամալ երկրների եւ ընդհանրապես այդ ինստիտուտի նկատմամբ, հա, եւ հիմա դեռ մեղմ ասած ոչինչ չպատահած, միանգամից զանգում են հապ, բժշկապեք, հասեք, մեր սահմանին նման բաներ է դեր ունենում։ Եվ հատկանշական է, որ այդ գործողությունները հիմա հայկական կողմից իրականացնում է Խաչատուրովի որդին։ Այո, Խաչատուրովի որդին հիանալի պաշտպանական գիծ է կառուցել Տավուշի մարզում, ես բազմից եղել եմ նաև այն դիրքերում, որտեղ այս պահին լարվածություն կա, որտեղ եւ տեսել եմ, թե ինչ կար ժամանակներում Խաչատուրովի որդին եւ ոչ միայն նա։ Ձեզ ասեմ, փայլուն հրամանատարներ ունենք մենք Տավուշի ուղությամբ եւ գնդերի հրամանատարները եւ շտաբում, հա, կորպուսի հրամանատարական կազմը եւ այլն։ Այսինքն այնտեղ լավ թիմ է աշխատում, որը ղեկավարում է Խաչատուրովը։ Եվ այո, այստեղ հատկապես հատկանշական բան կա, այդ ընտանիքը Խաչատուրովների ինքը արդեն վաղուց է ծառայում մեր անվտանգության համընդհանուր, փառքով է ծառայում, եւ ես շատ ուրախ եմ, որ որդին անում է նույն հաջողությունները ունի, ինչ որ իր հայրը, որ փառապանց հրամանատար էր Արցախյան ազատամարտի մեր լեգենդար կազմակերպիչներից, հրամանատարներից մեկը։ Կարող է ադրբեջանցի զինվորները պարզապես մոլորվել էին սահմանում, գալով իրենց ուղազի հետևից։ Սա մեջ բերում եմ ոչ թե Ադրբեջանի նախագահի արդարացումը, այլ այսօր առավոտյան նման հարցադրումով Նիկոլ Փաշինյանը դիմեց պաշտպանության նախարարին։ Ինչ կասեք այս մասին։ Գիտեք, ապշելիք էր։ Ես մշտապես կարծում եմ, որ այլևս երբեք Նիկոլ Փաշինյանի ոչ մի խոսքից, ոչ մի արարածից չեմ զարմանա, բայց առավոտյան երբ որ տեսա, թե ինչպես էր նա փորձում արդարացնել ադրբեջանցիների գրոհ հայկական դիրքերի ուղղությամբ, ինձ համար զարմանալի էր, եւ ես պետք է հաճախ չեմ անում նման բան, բայց գովասանքի խոսքեր ասեմ մեր պաշտպանության նախարարի հասցեին, որը կարողացավ զսպել իրեն եւ կառավարության նիստին չասի, որ դու ապուր չես, որ դու հիմար չես, ընդամենը ասեց, ոչ, հնարավոր չի, որ նրանք միանգամից սկսել են հրթիռակոծել մեր դիրքերը։ Այսինքն ամբողջ հանրությունը տեղեկացված է ինչ է տեղի ունեցել երեք Չինարի Մովսես գյուղերի այդ արանքում, ադրբեջանական Աղդամ գյուղի հետ սահմանագծում, Ջրամբարի շրջակայքում եւ այլն, այս սահմանի այս երկայնքով բոլորը տեղեկացված են։ Պաշտպանության նախարարությունը բավական մեծ ինտենսիվությամբ տեղեկություններ է մատուցում տեղի ունեցածի մասին։ Անդիմադիր թե իշխանամետ, քիչ թե շատ հասկացող բոլոր մարդիկ անընդհատ կոչ են անում հետևել պաշտոնական լրահոսին, հիմար ենթադրություններ չանել, մեղմ ասած, հա, եւ այս իրավիճակում Փաշինյանը ասում է, կարողա մոլորվել են, կարողա ուզում են գան իրենց ուղազը հետ տանեն եւ այլն։ Մանկամիտ մտքեր կարող են առաջանալ միայն վարչապետի մտքում։ Ինչու է գերագույն գլխավոր հրամանատարը տպավորությունների մասին խոսում, նրան չեն զեկուցում, չեն վստահում, թե նա չի տիրապետում օպերատիվ, չգիտեմ, տվյալների։ Տեսեք ինչ է, եթե եկեք մյուս կոմիտե, նայեք թե ինչ է խոսում նրա կինը եւ ինչ է անում նրա կինը, այն բահին եւ առաջնագծում մարտեր են ընդանում եւ մեր զինվորները բարձ բունի մաստով կյանքի մահի կռիվ է տալիս, դիրքեր են պահում ամեն գնով, հա, դիմակայելով հրթիռակոծությանը, տանկերի արկակոծությանը եւ այլն, նահոբիսաներ են աշխատում, ամեն ինչ, այսինքն կռիվ է գնում, եւ այդ պահին Նիկոլ Փաշինյանը կինը ծաղիկներով ֆոտոսեսիայի անում եւ դիմում է ադրբեջանցի մայրերին, որ հանուն ոչնչի այս զոհերը ոչ մեկին պետք չեն, եկեք կանգնեցնենք,
խաղաղության կոչ եւ այլն եւ այլն։ Այսինքն մի կողմից ամուսինը, հա, մեղմ ասած հիմար ենթադրություններ անում, մյուս կողմից կինը մեղմ ասած հիմար պացիֆիզմ, բայց սա լավատես մարդու մտածելակերպ կարող լինել, որ երկուսն էլ խալվում են։ Ես այդ տավատեսությունը ցավոք արդեն կորցրել եմ այդ ընտանիքի հետ կապված եւ հիմա շատ վստահ ասում եմ, որ նրանք տանում են հակապետական, ինչ որտեղ նաեւ դավաճանական քաղաքականություն։ Նիկոլ Փաշինյանը չի մտածում մեր զինվորների անվտանգության մասին, Նիկոլ Փաշինյանը չի մտածում մեր սահմանների անառեգության մասին, Նիկոլ Փաշինյանը մտածում է, թե ինչ պատասխան պետք է տա Վաղ Ալիևին կամ իրեն այստեղ իշխանության բերած օտարազգի տարբեր գործակալական ցանցերի ներկայացուցիչներին, ինչպես ինքը պետք է փորձի Խաչատուրովի տղամարդկության տակից դուրս գա նրանց աչքի առջև։ Այս խնդիրն է փորձում լուծել Նիկոլը, մեզ բոլորիս համար շատ սովորական դարձած իր այսպես փոքրիկ ռուսերեն ասեմ, հա, երևի փոքրիկ ժուլիկներ կան, հա, որ փորձում։ Իսկ կարող է սենց, չէ, չի կարող։ Թշնամի է հարցակվել է, եւ այդ թշնամուց խաղաղություն չի կարելի մուրալ։ Նրան պետք է պարտադրել այդ խաղաղությունը։ Կարելի էր կանխատեսել այս ամենը, հաշվի առնելով, որ Ալիևը ընդամենը մեկ շաբաթ առաջ, հա, գրեթե հայտարարում էր, որ բանակցային գործընթացից հրաժարվելու մասին, այսպես ասած, ակնարկներ էր անում։ Կարելի էր կանխատեսել եւ դա կանխատեսվել է։ Դա կանխատեսվել է նախ քաղաքագիտական մակարդակներում։ Ես իմ գործընկերները բազմիցս ասում ենք, որ Ադրբեջանը պատրաստում է պատերազմի, եւ երկրորդը, որ չկանալիով դիվանագիտական զսպման մեխանիզմներ։ Բայց փառք ասում եմ, դա կանխատեսվել է նաև մեր զինված ուժերի կողմից, որովհետև եթե չկանխատեսվեր, ես ձեզ վստահեցնում եմ, որ ադրբեջանցիները ունենալու էին դիրքային առավելություններ, ինչպես օրինակ 2018 թվականին ունեցան Նախիջևանի ուղությամբ։ Հա, եւ Տավուշի մարզին մի շարք հայկական բնակավայրեր հայտնվելու են ավելի ծանր իրավիճակում։ Փառք ասում, որ կանխատեսվել է, փառք ասում, որ մեր բանակը իրեն դուրս է պահել քաղաքականությունից, չի դարձել Նիկոլ Փաշինյանի կամակատարը, ինչպես իրավապահ այլ ինստիտուտներ, հա, եւ ինքը զբաղվում է իր գործով, անկախ նրանից, որ նույն Նիկոլ Փաշինյանն ու եւ նույն քաղաքական թիմը իշխանական ամեն օր եւ ամեն ամիս եւ արդեն կարելի ասել ամեն տարի իրենց իշխանության հետեւականորեն զբաղված էին բանակի վարկաբեկմամբ, այդ թվում նաև մեր հրամանատարների եւ լավագույն հրամանատարների վարկաբեկմամբ։ Փառք ու պատիվ այդ տղաների, որոնք վեր կանգնեցին այդ ամենից եւ իրենց պարտականությունները կատարելու շատ հետեւողական, շատ ուշադիր եւ շատ դեղին են եղել, նաեւ հաշվարկներում ճիշտ, ճշգրիտ եւ կարողացել են հետ մղել ադրբեջանցիների գյուղը։ Արդեն 4 զոհ նրանք խոստովանել են սոցիալական ցանցերում, ադրբեջանական թիվը մոտ 2 տասնյակի է մոտենում, նշանակում է, որ շատ հզոր կարված է ստացել թշնամին եւ եթե շպրտվել իր նախնական դիրքերը։ Պատահականություն եք համարում, որ սահմանային այս լարվածությունը սկսվեց այն ժամանակ, երբ Աշոտ Փաշինյանը զորացրվել էր արդեն։ Դա գիտեք, չգիտեմ, քանի դեռ փաստ չունեմ, որ պատահականություն չի կամ չգիտեմ ինչ ու նպատակադրված բան կա, ես նման դատողություններ չեմ կարող անել։ Ամեն դեպքում զուտ մարդկային առումով ասեմ, որ Աստված բոլոր հայ զինվորները անփորձանք վերադառնան տուն, անկախ նրանից, թե քաղաքական որ ճամբարում են գտնում, ինչ երկերի են փնտրում եւ այլն։ Բայց Աշոտի վերադառնալու հետ կապված այլ խնդիր կա, հա, այդ PR-ը եւ ամեն ինչը դրա լույսի ներքո դնելու այդ մոլուցքն է, որ կա Փաշինյանների ընտանիքում։ Որովհետեւ ամեն դեպքում նույնպես եմ կրկնում, հազարավոր հայ երիտասարդներ Աշոտի պես գնում են բանակ, Աշոտի պես վերադառնում են, հասկանալի է ղեկավարի որդին է եւ շատ ավելի որ նա գնաց ծառայության եւ այլն, բայց չի կարելի երկրի օրակարգը պահել Աշոտի բանակ գնալու եւ Աշոտի բանակ վերադառնալու հարցերի շուրջ։ Վստահեցնում դրանից մենք շատ ավելի կարևոր հարցեր ունենք եւ դրականատեսը մենք հենց այս պահին լինում ենք Տավուշի մարզում։ Համաձայնեք, որ այսօր նույնիսկ առողջ քննադատությունը ընկալվելու է, որ պատերազմական այս իրավիճակում չի կարելի քննադատել եւ այլն եւ այլն։ Սակայն այսօր մենք ականատես եղանք, որ ընդդիմադիր, հա, բազմաթիվ գործիչների ձերբակալում են, չգիտեմ, ոչ այնքան, հա, գոնե հիմնավոր բանի համար ընդամենը մարդիկ ավտոերթ էին փորձում անել։ Մարդիկ չէ, մարդը։ Մեկ մարդ իր մեքենայով ուզում էր
խոր վիրապից գալ եւ իր դժգոհությունը արտահայտել մի մեքենայի վրա փակցված ցուցանակներով։ Արդյունքում 48 հոգի կարծես թե ձերբակալվել են։ Ես այստեղ եկել գալիս եւ ճանապարհին նայում եի, նորից երկրորդ անգամ Մալյան Արեգին Բերմանի ընթարկեցին եւ ոչ միայն նրան, ադեկվատի տղաներին, ուրիշներին նույնպես։ Գիտեք, այո, կա քննադատություն, ասա պատերազմական իրավիճակում ենք, իսկ դուք չգիտեմ ինչերով եք զբաղվում, քննադատում եք։ Ուրեմն իմ պատասխանը նման բոլոր մարդկանց են, դու գղալատ եք անում, եթե այդպես եք ասում կամ մեղադրում եք։ Ուրեմն այդ տղաները սկսած Մալյան Նարեկից եւ վերջացած ինձնով, հա, շատ մեծ ցանկ է, ես ինձ վերջում եմ դասում դրա։ Իրենք տարիներ շարունակ ամեն ինչ արել են, որպեսզի Հայաստանը չլինի այդ պատերազմական իրավիճակում, որպեսզի Հայաստանում լինի ադեկվատ իշխանություն, պետականասեր իշխանություն, հանրությանը միմյանձնեմ չտշնամացնող և թուրքի ձեռքը խաղաքարտեր չդնող իշխանություն, որպեսզի այսօր էլ մեր Տավուշի զինվորները ստիպված չլինեն պատասխանտան Նիկոլ Փաշինյանի հիմա հայտարարությունների համար, արյունով պատասխանտան ընդ որում, որովհետև երբ Նիկոլ Փաշինյանը հակասական հայտարարություններով է հանդես գալիս, Վիեննայի Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները փոխարինում է վերելակային չգիտես ինչերով, բոլորին հավատում է, հակամարտության մասին տեղեկատվությունը ստանում ոչ թե հայերից, իննախ խորհրդ իշխանություններից, այլ Ադրբեջանի ղեկավարից, Ալիևից, արդյունքներ սա է լինում։ Եվ ես կարծում եմ, որ այս պահին լռելը դրա դեմ ամենամեծ հանցագործությունն է։ Այսօր մենք լռենք, վաղը մենք դատապարտելու ենք մեր առաջնագծի տղաներին հերթական անգամ պատասխաններ տալ Ալիևի, ասում ներություն, բայց այս դեպքում արդեն տարբերությունը շատ մեծ չէ, բայց Փաշինյանի սխալների համար չի կարելի լռել, ճիշտ հակառակը պետք է պայքարել եւ հասնել նրան, որ մեր երկիրը կործանող այս իշխանությունը րոպե առաջ վայր դնել լիազորությունը եւ վռնդվի այդ իշխանական կաբինետներից։ Ուրեին Տուխով պատգամավորները եւ նաեւ երկրապահ կամավորական միության նախագահը այսօր գոնե սպասվում էր, որ նրանց գործողություններն ու արձագանքները մի փոքր պետք է այլ լինեին։ Տուխով պատգամավորներից մեկին գիշեր է տեսա Այգեոյտի Կրկին Փաշինյանների ընտանիքից։ Փաշինյանների ընտանիքից, այո, գյուղում կանգնած սելֆի էր արել, ասում էր՝ մենք արդեն այստեղ ենք։ Եվ մեկնաբանություն եմ կարդացի նույն գյուղի դպրոցի ուսուցչուհու պատասխանը, հետո նաև այդ գյուղացիների արձագանքը, որ մենք էլ ենք այստեղ, ինչով է զարմացնում։ Դե գիտեք, ՏԳՏ-ն եւ Էժան Փիարը են փորձում անել։ Եվ անկեղծ ասած չի ել ուզի նրանց տեսնել առաջնագծում, որ վստահեցնում եմ, որ հատկապես լարվածության իրավիճակում առաջնագից պետք է գնա բացառապես հրամանատարությունը, հա, եւ կողքից շեղող ցանկացած երևույթ, հատկապես եթե նա դուխով է եւ հպարտ, նման մարդիկ վստահեցնում շատ խանգարում են։ Այս իրավիճակներում ամենակը պետք է երդեում լինի։ Արտակարգ դրությունը այսօր երկարաձգում են, սա ինչ կարող է փոխել եւ ի վերջո որն է նպատակը, որովհետեւ այս արտակարգ դրությունը միայն հասկանում ենք այն, որ պետք է պարտադիր դիմակ կրել։ Կարող է այս պատարեզմական իրավիճակում էլ ասեն, չգիտեմ, պայքարելու փոխարեն կասկահակեք եւ նստեք։ Չգիտեմ, հուսով եմ, որ մեզ ինքնուրույն չեն պարտադրում այս պահին դիմակով պայքարել, որովհետեւ չի զարմանա, եթե նման պահանջ դրվեր զինվորների առջև, ասեր կռիվը կռիվ, բայց պետք է դիմակ կրեք։ Բայց եկեք անկեղծ խոսենք, ոչ թե արտակարգ դրությունն է երկարաձգվում, այլ հավաքների իրականացման սահմանափակումների ժամկետն է երկարաձգվում։ Նիկոլ Փաշինյանն եւ նրա իշխանությունը տեսնում են, թե ինչքան դժգոհություն կա Հայաստանում կուտակված, եւ նաեւ իրենք ունեն հստակ իրենց առջև դրած ծրագիրներ, որոնք պետք է իրականացնեն։ Լավ հասկանում եմ, որ դա հասարակական նոր դեմադրություն է առաջ բերելու, ինչպես մենք դա արդեն տեսանք տարբեր առիթներով, անզարոտի կոնվենցիա կլինի, եկեղեցու պատմության առարկայի դուրս բերումը, կամ չգիտեմ, Բարգավաճ Հայաստան Կուսակցության ղեկավարի հանդեպ քաղաքական հետապնդում, թե սահմանադրության փոփոխություն արդարադատ սահմանադրական դատարանի դատավորների լիազորությունները խլելով եւ այլ, բոլոր այս հարցերը, որոնք բացառապես քաղաքական են եւ որոնք լուրջ դժգոհություններ առաջացնել հանրային հանրության շրջանում, Նիկոլ Փաշինյանը կարողացավ մեղմ ասած, հա, հեշտ անցկացնել, քանի որ կար ազատ հավաքների սահմանափակում, հենց այսպես կոչված արտակարգ դրության պատճառով։ Բայց ես ձեզ վստահեցնում, դա կուտակվում է, դա չեղավ, թե իրենք սահմանադրական դատարանի հարցը լուծեցին ու առաջացան, ոչ,
Այդ հարցը չի լուծվել, այդ հարցը դեռևս օդում կանգնած է, եւ այդ հարցը այն մի զանգվածի, մի ապահովող, մի կարևոր գործոնն է, որը վաղը դուրս է գալու փողոց եւ Փաշինյանի վրընդի վարչապետի պաշտոնից։ Եկեղեցու պատմությունը նույնն է, մյուսը նույնն է, մյուսը նույնն է։ Ինչու հենց հիմա, մենք երկու տարվա ընթացքում տեսանք, հա, հակաեկեղեցական շարժումներ, եկեղեցու դեմ, այսպես ասած, ոտնձգություններ, սակայն կոնկրետ քայլեր հիմա որոշվեց անել եւ կրթության, գիտության, մշակութային եւ սպորտի նախարարը հանրային հեռուստատեսության եթերում ուղղակիորեն վիրավորանքներ է հնչեցնում հոգեորակաների հասցեին եւ դրա մասին դրում են դեռ հանրությունը, ինչու։ Հանրությունը չի լռում, այն որ կրթության, գիտության, մշակութային եւ սպորտի նախարարը արժանացել է հանրության համապատասխան գնահատականներին, դա ակնհայտ է։ Իմ շրջապատում գոնեթե մեկը չկա, որ նրան անունով տարբերակի։ Մեզ համար նա դդում է։ Եվ ոչ միայն մեզ համար։ Կարդացեք սոցիալական ցանցերում մարդկանց մեկնաբանությունը իր այդ խոսքերի հանդեպ մասին։ Կտեսնեք, թե ինչպիսի վերաբերմունք կա։ Ինչու հենց հիմա, որովհետև նորից եմ ասում, կա արտակարգ դերություն, կա սահմանափակում մարդկանց դուրս բերելու, եւ այս իշխանության մաս կազմող կամ հիմքում ընկած բոլոր ուժերը, այդ թվում նաեւ աղանդավորները, փորձում են այդ առիթից օգտվել, արագ-արագ իրենց հարցերը առաջ տանել։ Ոչ միայն եկեղեցու պատմության առարկայի դուրս բերումները, այլ նաեւ ազգային անվտանգության հայեցակարգում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու զուգահեռ ավետարանական եկեղեցին կամ կաթողիկական եկեղեցին ազգային արժեք եւ հարստություն ռազմավարության մեջ ամենադեպս նշված է, հայեցակարգի մեջ նշված է, եւ դա էլ աղանդավորական շարժումների պատվերներն են, որ քանի դեռ հանրությանը գերի է վերցրել մեր սիրելի վարչապետ, ուրեմն մեր այս հարցերները արի շուտ լուծենք։ Ինչու է աղմկում կյանքի խոսքը։ Նրանք ուզում են հոգևոր իշխանություն եւ ուզում են մոտավորապես նույն կարգավիճակ եւ ընկալում հանրության կողմից, ինչ ունի հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Այսքան կանաչ լույս է համար հիմա։ Վաղուց է վառված, ես վերջերս նաեւ ահազանգեցի այդ մասին, որ պատրաստվում են դիմել կառավարություն եւ բոլոր այն եկեղեցիներին, որոնք եկեղեցապատկանչ են, այսինքն Մայրթորի նվիրապետությունից, որը մեկին չեն պատկանում, կամ առաջնորդներից, այնտեղ ծեսեր անցկացնեն, արարողակարգեր անեն, եւ դա նպատակը մեկն է, ուզում են հնարավորինս նման լինեն իրական եկեղեցուն, որպեսզի հնարավորինս շատ մարդկանց կարողանա մոլորեսնել եւ տանել գծել իրենց ճիրաները, իրենց ճանկերը։ Իրենք այդ ուղղությամբ շարժում են, աշխատում են, իրենք խիստ պայքարում են եկեղեցի կոչվելու իրավունքի համար, որը արդեն Հայաստանում կարծես թե նվաճել են, համենայն դեպս պետական մակարդակներում, հա, եւ եթե տեսնեք, նույնիսկ շատ ծիծաղելու էր, երբ Իշխանամետ թերթերը իմ գրած գրության մեջ աղանդ բառը փոխարինում են կրոնական կազմակերպություն, այսինքն մեջբերում են ինձ, հա, բայց այդ աղանդային հասնելու ճակերտները փակում են, այդտեղ գրում են կրոնական կազմակերպություն, հետո նույնիսկ ճակերտները բացում են եւ շարունակում են միտքը։ Ինչու են, այսպես ասած, նեղվում այդ բառից ըստեյության, երբ որ փաստ է, հա։ Դե փաստ է ինձ համար, ձեզ համար, բոլոր նորմալ մտածող մարդկանց համար, բայց երբեք պետք չի կարծել, որ աղանդավորը գալու ասի, ես աղանդավոր եմ, կամ գողը գալու ասի, ես գող եմ, ոչ։ Մեկ գալիս է ասում, ես եկեղեցի եմ եւ ծառայում եմ Աստծուն, մյուսը գալու է ասի, որ ես բարեգործ եմ, նպատակս այս է, բայց արդյունքում երկուսի նպատակն էլ մեկն է, վնասել, վնաս պատճառել հասարակության, ինչ հնարավոր է գողանալ նրանից եւ տանել։ Եթե այդ կառույցը սեր հանդուրժողականություն է, այսպես ասած, քարոզում, ինչու այդքան ջղագրգիռ ընդունեցին ձեր հայտարությունը, որը կոնկրետ ինչ-որ մեկից լսված հա տեղեկություն էր եւ այսպես ասած անվերապահ փաստել չէր, հա, դուք չեիք նշել, որ սա բացարձակ ճշմարտություն է։ Իրենք վիրավորանքներով լի իմ հասցե վիրավորանքներով լի մամուլի հաղորդագրություն տարածեցին, բայց այդ հաղորդագրության մեջ իրենք չհերքեցին այն փաստը, ինչի մասին ես խոսում եմ, այսինքն այն փաստը, որ իրենք ցանկանում են եկեղեցիներում առողակարգեր անցկացնել։ Նրանք ասեն, որ մենք չենք ցանկանում առաքելական եկեղեցիներում, իսկ ես չեմ ասել, առաքելական եկեղեցում ցանկանակել չեք կարող, գլուխն այդ պատին կտակ, եթե կարող եք այնտեղ որևէ բան անցկացնել, դա բացառված է։
Այև նաև ասացին, որ դեռ համավարակ է եւ այլ մենք սկի մեր եկեղեցի շենքերում այդ իրենց բառնը հարցունը չենք հասկացնում, իսկ այ երբ որ ավարտվի ժամանակ կխոսենք։ Այսինքն ոչ միայն չեն հերքում, այլ նաև սպառնում են, որ այ եթե ավարտի մենք կգնանք այդ եկեղեցիների հետից եւ մեր ուզածը կանենք։ Ես կարծում եմ, որ այդ հեղեկատվությունը հստակ իրենց մոտ քննարկվում է, ես դա միանշանակ պնդում եմ, ես դա ճշտել եմ հրապարակելուց առաջ, այնպես չէ, որ լսել եւ հրապարակել եմ, լսել, ճշտել, հետո եմ հրապարակել։ Այո, եւ դրանից էլ իրենց արձագանքը այդքան նյարդային է, որովհետեւ հասկացան, որ իրենց ներքին քննարկումների քննարկումներն եմ ես հրապարակայնացրել։ Մեդրանից էլ հա այդպիսի արձագանք արժանացած է։ Ըստ ցեզ ինչով է ավարտվելու, հա, այս հակամարտությունը, պետությունն ու եկեղեցին իսկապես, հա, ակնհայտ է, որ լեզու չեն գտնում։ Այն ժամանակ եթե հոգեորականներ դեռ լռում էին, դեռ զսպված էին, հիմա արդեն իրենք են սկսել նայել խոսքը։ Գիտեք, շատ մեծ ցավով պետք է հիմա արձանագրեմ, որ հակամարտություն որպես այդպիսին ցավոք սրտի չկա։ Մեր եկեղեցին շատ ավանդապաշտ, շատ զսպված լինելով իր էությամբ եւ այլն, ոչ թե երկեր է փնտրում Փաշինյանին կամ նույն այդ դդմակերպ տարբեր նախարարների զսպելու նրանց այդ հակաեկեղեցական հակազգային քարոզը կասեցնելու համար, այլ ցավոք սրտի միջազգային տեսնում, որ հաշտության երկեր է, որը այո, շատ հոգևորականներ չափազանց վրդովված են, այո, շատ հոգևորականներ բաց խոսում են դրա մասին, քննարկություններ են իրականացնում եւ այլն, բայց մենք դեռ չունենք եկեղեցու պաշտոնական դիրքորոշումը եւ եկեղեցու հստակ որոշումը պայքարել ապազգային եւ հակաեկեղեցական այս շարժման դեմ, որ Հայաստանում կա։ Ցավոք սրտի մենք դա դեռևս չունենք եւ ինձ համար դա իսկապես մեծ հարց է, որովհետև ճիշտ նկատեց վերջերս իդեպ Միքայել Մինասյանը, որ ասաց եկեղեցին այն ինստիտուտը, որը մշտապես առաջնորդել է ազգային ազատագրական պայքարը։ Ահա հիմա նման առաջնորդման կարիք կա ամեն մեկի իր տեղում, ամեն մեկի իր ոլորտում, բայց հաշտություն փնտրել Փաշինյանի հետ գներություն, բայց դա ուտոպիա է, չլինելիք բան։ Ես կարծում եմ, անցած 2.5 տարվա զարգացումները պետք է որ համոզեին մարդկանց, որ դա այդպես է, նրա հնարավոր չէ պայմանավորվել, նա խափող է, նա բացառապես իր շահի ետևից է գնում եւ նա իսկապես թքած ունի մեր ազգային արժեքների վրա։ Նիկոլ Փաշինյանը ավանդավորների տեսանյութեր է պատրաստած, տեսանյութեր է տարածում իր պաշտոնական էջում։ Ինչի մասին է խոսքը։ Եթե ոչ եկեղեցին, ապա ով է առաջնորդելու այս պայքարը, մենք իր տեղում հրանտ։ Անդիմության համ մենք շատ երկար ման ենք գալիս, որ չգիտեմ, մնդիմադիր կոնսենսուս կլինի եւ այլն եւ այլն։ Տեսնում եք այդ հերանեկարները, որ ձևավորվելու է ինչ որ մեկի շուրջ, ինչ որ մի քանիսի շուրջ։ Ես դրան երբեք չեմ սпасել։ Մեկ մարդու շուրջ ձևավորող կոնսենսուսի կամ չգիտեմ մնդիմադիր ուժերի համա եւ այլն եւ այլն։ Ես նման զարգացումները երբեք չեմ սпасել։ Ես սпасել եմ գաղափարի շուրջ հանրության միավորման։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե կա գաղափար, որին մարդիկ հավատում են եւ ուզում են, որպեսզի դա կյանքի կոչվի, այն ժամանակ առաջնորդները շատ արագ ի հայտ են գալիս, անգամ պետք է չի լինելու մտածել, թե ում շուրջ ինչպես կառուցել։ Դա բնական պրոցեսն է, որոնք արագ կառուցվում են։ Խնդիրը այդտեղ է, որպեսզի մեր հանրությունը հասկանա, թե ինչ մարտահրավերների առջև է հիմա կանգնած եւ որոնք են դրանց լուծման ուղիները։ Դրա համար ամեն մեկը իր տեղում պետք է աշխատի։ Ես ահա աշխատում եմ չմերժել եւ լինել բոլոր տեղերում, հարցազրույց, որտեղ կա խոսք ասելու հնարավորություն, չգիտեմ, մասնակցել այդ ակցիաներին եւ այլն, դուք վստահ եմ ձեր հերթին հետեւելով նաեւ, թե ինչ մարդկանց եք հյուրքանչում, ինչ մտքեր եք հերարցակում ձեր լրատվամիջոցներով, ամեն մեկը իր տեղում պետք է աշխատի ժողովրդի հետ, հանրության հետ եւ վերջապես այս պայքարում, հա, այսպես դուխովի եւ խելքովի պայքարում ցույց տալ, որ ամեն դեպքում հեռանկարը խելքով առաջ գնալ, իսկ ավելի ճիշտ Աստծով։ Եվ թերևս ավարտենք, ինչով սկսեցինք, հա, ինչը լինելու այս ժամանակային իրավիճակը, այն լայնածավալ պատերազմի կվերածվի, թե հնարավոր կլինի զսպել եւ որն եք տեսնում հնարավոր ելքերը։ Գիտեք, ես այս պահին զսպման մեխանիզմ բացի նրանից, ինչ անում են մեր զինվորները առաջնագծում,
այլ զսման մեխանիզմ դեռևս չեմ տեսնում։ Այսինքն այսօր մենք կառավարության նիստին հետևեցի, դուք տեսաք, որ ոչ մի լուծում, ոչ մի առաջարկ, ոչ մի բան այնտեղ չկար։ Դատարկ զրույց շատ ավելի ցածր մակարդակում, քան Facebook-յան քննարկումներն էին։ Այսինքն այստեղ հույսեր ունենալ, որ կարող են զսպել հակառակորդին կամ երկեր գտնել այս իրավիճակից, ես չունեմ, ցավոք սրտի չունեմ։ Իսկ պատերազմի վտանգը ցավոք սրտի, այո, շատ մեծ է, լայնամասշտաբ պատերազմի, իհարկե ոչ Տավուշում, վստահ, ոչ այնտեղ, այլ Արցախում, բայց մեծ հաշվով ինչ տարբերություն, դե որտեղ, այսինքն դա մեր մեկ միասնական հայրենիքն է, եւ եթե գրակում են Տավուշում, Արցախում պետք է երրորդի կամ քառորդի անգամ ավելի զգույշ լինեմ, որտեղ շատ հնարավոր է, որ դա ընդամենը շեղող հնարք է, որպեսզի հիմնական հարվածը հասնեն այլ ուղղությամբ։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Սիրով։